Ծնվել է 2000 թվականին քաղաք Երևանում։ Ես 18 տարեկան էի ընդամենը, իմ առաջնեկս փոքր հասակում ունեցա հերոս։ Գիտեի, որ ուժեղ տղա եմ ունենում, ունենալու ունեցել, բայց չգիտեի, որ այդ աշջան, որ կլինի մի հայրենիքին։ Փոքր ժամանակ շատ խելոք էր, բայց հետո պատանեկան ժամանակ արդեն շատ աշխուժ, ընկերասեր, նվիրված։ 2 տարի ուսանել է Պոլիտեխնիկի վարժարանում, հետնոր արդեն Պոլիտեխնիկ համասարան ընդունվեց, ՏՏ բաժինը, կիսատ թողնելով զորակոչվեց բանակ։ Ինքը կարող էր նաև չծառայել, ուներ ողնաշարի շատ մեծ խնդիր, բայց ինքը իրան է գնացել, իր ուղեգիրը, այսպես ասեմ, վերցրել ծառայությամբ, հունվարի 14-ին գնացել է, ստացել է իր թուղթը, ամսու 17-ին զորակոչվել բանակ։ Մեծ սիրով ու տրամադրվածությամբ զորակոչվել է բանակ, ինքը հենց քաշել է Արցախ մեկից Ջաբրայել, Ջաբրայելում էլ ծառայեց մինչև վերջ, այնտեղ էլ հավերժ մնաց։ Համտագնապ կար, ահա որ, ճիշտ ասած, մայրական սիրտը, ասում եմ, մենք այդ օրը չարմարվեցինք ընդհանրապես, շատ ծանր օր էր, ոնց որ հասկանայիր, որ վերջի անգամ ես, էլ չգիտեմ, ապագան, հետո ինքը մի հատ խոսք ուներ, ուր գնում էր, ման պիտի գնամ ծառայության, ման պիտի գնամ, ես գնամ, ես տեղանեմ, ես գործը, ամեն ինչում շտապում էր, ոնց որ իր սիրտը զգար, որ գնում է ծառայության ու էլ հետ էս կյանք պիտի չգա, ինքը ամեն ինչ ոնց որ ուզում էր հասցներ, գնում եմ ծառայություն, թողեք ես էլ անեմ, թողեք, ես միշտ ասում էի, կարճան, ինչի, գնում ես ու գաս, է, մամ, միշտ չէ շարունակում, մի այդ խոսքից, կերևա հետո, շատ գո, չգիտեմ, ինքը մի այլ կարգի հարմարվել էր այդ ծառայությանը, իր ընկերներին, իր ընտանիքն այնտեղ ստեղծել էր, չեմ կարող հեքիաթներ պատմել, որ վախ հասակից, տրամադրված, հայրենասեր, վախ հասակից իր տրամադրվածությունը լավ ընկեր, ազնիվ մարդ, ինքը մենակ չէր խոսում, կսիրեր, աշխուժ էր, ակտիվ էր, բայց մենակ գործով էր ապացուցում իր ամեն ինչը, եւ ընկերների մեջ, եւ ընտանիքի մեջ, եւ բարեկամության մեջ, իր այդ ճիգարով կերպարը գործով էր ամեն ինչում։ Ճիշտ ասած, տագնապը, որ լինում է, մայրական սիրտը տսկում է։ Առավոտը լսելով, մենք 2 օր տեղեկություն չունեցանք իր հետ։ Մենք արդեն ահավոր վիճակ է, Հովանեսը գնացել է, իր պապան հասել է, հետևից տեղեկություն չունենք ու մի հատ զանգ, մի հատ համարից ու իր ընկերը Վարդաններ։ Մենակ այդքան ասեց, մորգ, մենք ողջ ենք, բայց դու գիտես, Կարոն, քո տղեն լեգենդ է, այդ բառերը ոչ մի անգամ չեմ մոռանա։ Ասեցի, դուք բոլորդ ինձ համար լեգենդ եք, ինչ է, գիտեք, Կարոն մեզի ոնց է, փրկե, մենք այսօր ողջ ենք, մնացա ամբողջ կազմով, ու գիտեք ինչ էր արեց էր տղան, որ այսօր ես կարող եմ զանգել, ասի, Վարդան ճան, խնդրում եմ, ինձի ասա, բա Կարոս, ինչի ինձի չի զանգում, ասեց, ինքը 3 օր է չի քնե, ահավոր վիճակի մեջ է, նոր մենք կարողացանք խոսեն, ուղղակի ուզեցանք տեղյակ պահենք, որ բոլորս ողջենք, այդքան մի բան, ասի, հավատում եմ քեզ, թող չխոսեմ, բայց եղբայրը չհավատաց, վերցրեց հեռախոսը, ասեց, կարող է բոլորիդ համար բայկը, բայց ձեն տվեք, միամ իրա ձենը լսենք, ու զանգեց, մամ, հոսաց, ասեց, ես ողջեմ։ Հոսկը մարդի դաշտում, որ ես իրան արդեն անտատ կապի մեջ էինք, խնդրեցի կարճան հանուն Արտյոմի, գոնե փորձի հետ գալ մեզ չէ, ասեց, մամ կներես, բայց գիտես Արտյոմի պես ինչքան աղբերիմ կարիք ստեղ ունեն, այդ աղբերների համար մնաց, մեր պապան գնաց հասավ իր հետևից հենց ամսու 27-ի գիշերը, ինքը պայքարի մեջ մտավ իր այրիկի հետ, ասեց,
Պիտի հետ դառնաս տանից, մի հոգի պիտի լինի, պապ, ես չեմ ների։ Առանց կոչումի ինքը կառավարել է ամբողջ մարտը, առանց իրան ասելու որպես սպա։ Ու իրան սպայի կոչում կտան ամսու 5-ին իր մարտական առաջի խաչը։ Սակայն որ արդեն պիտի ստանա մարտի դաշտում, Արայիկը հրամանն է տալիս, որ իջնի ստանա։ Ու ինքը այդ պատասխանը տալիս է Արայիկին, որ այդ երկաթիկը կներեք, բայց երկաթի կտորի համար ես իմ զորքը չեմ թողնի իջնի։ Պահեք հետո։ Այդ մահում մեզի տվե հանցնեցին այդ ափսոս։ Մարտական խաչ իմ ձեռքը տվեցին, իրա ձեռքը չէր կպել։ Հայաստանն է պարտավորվում իմ երեխուս մետալը հանցնելու։ Տվեցին հայրենիքի հետո արդեն, հետ մահու իր ծննդյան օրը հայրենիքի մատուցած առաջի աստիճան մետալը Հայաստանին արդեն։ Ու հիմա մենք սպասում ենք իր Հայաստանի մարտական առաջի խաչին։ Չգիտեմ, հենց սպասում ենք 4 տարի էլ։ Ու հավեր սպասելու ենք, որտեվ իմ տղաս այն զինվորն է եղել, այն սպան է եղել, որ կյանքի գնով մինչև վերջ պայքարել է։ Ու բոլոր ընկերները այնպես չի, որ օտերից հեքիաթներ ենք հյուսում։ Ամբողջ իր 207 ընկերները տղեկից ոչ մնացած, բոլորը մեր հետ կապ ունեն, բոլորը։ Ու իրանք մեր հետ ծանր են տանում, որ կարոս պիտի արժանի գնադական ստանա Հայաստանին, որովհետև մենք տեսել ենք ինչ արեք Արոն Մարտի դաշտում, 6-ա տանկ է խփել պաշտոնական, որ իրենք պաշտոնական ասում են, իսկ ոչ պաշտոնական քանակը չեն հրապարակում։ Բա այդ զինվորին արժանի չգնահատի Հայաստանը, որ հետո այդ տղաները իր կողք ովքերոր եղել են, պատրաստ լինեն նորից պայքարելու հայրենիքի համար։ Մարտի դաշտի գործողությունները շատ-շատ են։ Վահես պատմում է, մինչև ամսու 13-ը այդ Ջաբրայելի կողմ մենք սամանը տանգեր չենք տեսա այդ մեր դիրկերում, որտեվ կարոն անմիջապես, եթե տանգի շարժ, ուրեմն չգիտեմ, եղել է իրախոսն է հրավառություն, կապ կուտա կարո տեսնի գոր ավտոբուսներով արդեն թուրքերը դեպի այդ կոմ են գալիս, ու կապ կուտա կարահավոր է արդեն ես մնացել եմ, կսե դու հանգիստ եղի, հենց հիմա ես քո համար հրավառություն եմ անում։ Ուքսե տեսանք, որ այդ ավտո, այդ մեքենաները, այդ հատուկ պիկատներ են, բաները, այդ ավտոները օդը բարձրացավ իմ կարոյի շնորհով։ Ուքսե նույնիսկ այդ ժամանակ ինքը իր հումորը մեջ ուներ։ Առանց հումորի մենք մարդ չենք վարել, որ կապ կուտային իրան, անպայման մի բան, նույնիսկ այդ կապավորների հետ ամեն ինչը հումորով է տարել։ Զանգեց ինձ, այդ անձրևներ սկսվեց, չէ՞, ստեղ Երևանում ահավոր վիճակի մեջ եմ, ու այդ ժամանակ խոսելու ժամանակ այդ պայթունը լսեց, որ ինքը պարկեք, ասեց, որ կորավ կապը։ Ինքը զգացել էր, որ ես այդ լսել էի, ու ես մի հատ ահավոր ստեղ վիճակին ոնց կարողացել եք, ընդեղ կազմակերպում զանգել, «Մամ, ես կամ», այդքան ասեց, «Մամ, ես կամ» ու վերջ։ Վերջինը եղել է հոկտեմբերի 12-ին, ինքը շատ ուժեղ մարդ են վարի ամսու 11-ին, ահավոր որ, շատ ահավոր, իրա կամբատն է կպատմի, անոտաչուն արդեն տեղը ոնց որ ֆիքսել են, որ այդ կողմը տանգերը մոտիկ չէ, հենց իրանից տանգերը մոտիկ չի գա, ֆիքսում են, որ ինքը այդ տեղը այդ իրա ֆագոտով, անոտաչուն մոտը վրա, ոնց որ իրա կամբատը կապ այդ կուդակս է կարգ ու գլխի դեն, հանկարծ չշարժվիս, ու կարոս ոնց որ զոված է վանը, պես չի շարժվի, ու մի 40 րոպե անշարժ է ձևի կմնա, վրան գնում են կողքից ու կելնի, ու ինքը կխպե տե 95 չեմ հիշում, բլուրի այն կողմը, ուրեմն հաշվարկով այն ձևի ինքը հաշվարկ արել, որ բլուրի հետևից են միշտ խպել, ինքը իր հաշվարկով այն ձևի է խփում, որ բլուրի հետևից է տանգը շարքից կհանե, հենց այդ ժամանակ մարտական առաջի խաչը տանգը շարքից հանելու ժամանակ կուտան։ Զանգեց ինձ, «Մամ, գնա եկեղեցին»։ Ասի, «Բոլես, մենք ամեն օր քո համար աղոթում ենք, գնում ենք»։ «Մամ, չէ, գնա եկեղեցի, Աստուն շնորհակալ եղի»։
որ ես այսօր չզովա, էլ ընձի ոչ մի բան չի լինի։ Գնացեք եկեղեցի ժամը 6-ներ ամսու 12-ին։ Հիլանք շուչուտ գնացին, չգիտես ինչի գնացի, հրիպսի մե եկեղեցի, էչ միացնի։ Գնացինք այնտեղ, հենց մտանք եկեղեցի, լույսերը վառվեց, բայց որ դուրս եկանք եկեղեցուն, այնտեղ Սուրբ Կարապետ գերեզմանակար կա, այդ օր տեսա արդեն ոնց որ սիրտդ մի տեսակ լինի, ոնց որ մի բան քեզ հուշի։ Եկանք Սանգեծ առավոտյան, հենց 13-ի առավոտյան, մամուխտս արել եք, ասի հա բալես, գնացել ենք, մոմդ վառել ենք, վերջ, ասեց, ու բոլորին զանգել է վերջինը ինձ, մամ ասեց, էլ չեմ զանգի, ասի, ոնց, ասեց, էլ մարդկոցս նստել է, մամ էլ չեմ զանգի, ասի, կար, մի զանգի, բայց ես խնդրեմ գը հաղթանակի ձայնը, կսպասեմ քու ձայնիդ հետ, ոչինչ չէ զանգի, ասեց, դե լավ մնա, մամ, արդյոմիս լավ կնայես, ու վերջ, էդ իրավերջի խոսքերն եղե, որ կերտանոր, տես դեն ինչ ա կատարվում, որ ինչի եմ օփը գնում, այդ ժամանակ ռազմետքի էդ, պետը Գագիկը Պողոսյան, տղաները էդ, ոնց որ հասկանան ինչ պտի արվի, զորքը կազմակերպի, բան, հենց տեղ, մոստի տակ կանգնած լիքը ժողովուրդ, կամավորական, չգիտեմ, մոստի տակն են խփում այդ 4 հոգ, ինքը զորակոչվեց հունվարի 17-ին, ինձի հանձնեցին հոկտեմբերի 17-ին իր մարմին, փակ վիճակում, չեմ տեսել ես իրան։ Իրան անմիջապես պես կյանքի գնով հանել են իր անգերները, չեն թողել, հանել են ու Ջաբրայիլը հանձնեցին, ամսու 15-ին արդեն պիտի կա ժամանակ, ես կանգնեմ է թողի վրա, մենք պատերազմից հետո գնացինք Արցախ, ճիշտ է շատ է ինձ արմաց է, ես ինձ ցավով եմ անցել այդ ազգի ներկայացուցիչների կողքից, շատ ցավ ապրելով, բայց ես կարոյի մամ, մենք կարոյի ծնողներն ենք, ուժեղ իրապես, ես հենց մտա Արցախ, ես իրան զգացի, հիմա կրկնակի երագի է ցավը, հիմա ուժեղաց է, որ չես կարող գնալ իր այդ այրուն թապացողի վրա, բայց չեմ կորցրում, երբևից է, ես չեմ կորցրել իմ հավատքս, որ կանգնելու եմ այդ հողի վրա, գիտեինք հիվանդանոցներում է, վիրավորում է ինձ, այդպես էին ասում, ես մինչև չհավատում է, որ ոչ մի բան իրան չի եղել, ինքը չուներ գովես, չուներ ինքնահաստատվել, ոչ մի բան, այս ամեն ինչը մենք իմացել ենք իր ընկերներից, ովքեր հետ են եկել, ինչեր արել ինքը, ովքեր որ եկել են կամավորները, հասել են իրանց հետո հետ գնալու ժամանակ, ինքն է ուղղությունը տվել, որ հանգարս փորձակի չգան, դա էլ են ընկերներն են պատմել, ինքը չի պատմել ու այդ հետ վերադարձած կամավորներից, միշտ հպարտ եղել եմ, որ կարոյի մայրն եմ, թե ինստիտուտում, թե դպրոցում, թե շրջապատում, սա առավել ևս, որ արդեն սպա Անտոնյան Կարապետի մաման եմ, այդուհետև Դավիթը ինքը ազգությամբ եզդի էր, միակ երեխան էր տանը, այդուհետև Դավոն, որ կգնի արդեն խրամատի մեջ վիրավորված կապիտուս կա թուրքերը, այդ ազգությունը չեմ էլ ուզեմ անունը տամ, ոնց որ հայերենով խոսելով կանչում են ու գնալով այդ նարեկնել է այդ ժամանակ եղել կարոյի սպրայներ ժիլետը հակած, գնում են ու զգան, որ խապնվել են երեխեքը, արդեն թուրքի ձեռքում են ու վնասվել են, Դավոն կապ կարիս, դա գսեք, կար, ես գիտեմ, որ դու կհասնես, կխնդրեմ, ես ոչ մի բան չունեմ, մի մամա ունեմ, խնդրում եմ, տեր կկանգնես քո մամայի պես, իմ մամայիս, բայց ավաղ մենք հանդիպեցինք երկուսե որտե գորիս, իմ կարոսը չասավ, ու Լալին եկավ մեր տուն, ասեց, Կարոն, Դավս Կարոյին էր, ինձի հանձն է, բայց ափսոս ինքն էլ չեկավ, մենք հիմա կապի մեջ ենք, շատ մտերիմ ենք ու նույնիսկ այնտեղ, ինչ եմ ուզում ասեմ, որ այդ վատ դրության մեջ Կարոյի վրա են հույսը դրել, որ հետ գալով ինքը տև ու թիգուն կլինի իրենց մամաներին, անդադոր Կարոյիս հետ է խոսել, Նարեկին փնտրելուց արդեն զոհված եղել, Նարեկը Կարոս տեսել է, բայց չեն կարողացել գնան մոթանեն, հետո մինչև պահը կլինի, որ խրամատից կհանեն, Նարեկի մաման անդադ խոսել է Կարոյիս հետ, ծայնով,
բայց ինքը ոնց որ անտակտ լավ է քնած է պահել է ու պապային քսեր դե պապ ոնց ասեմ ես մարին քուրիկին որ նարեկը չկա դա իմ ուժից վեր է ու մեղավոր նարեկին ին ամիս հետո կդան ես իր մամային չեմ տեսե չենք հանդիպել մենք չենք տեսել արդեն գիտեին որ նարեկը զոհվել է կարոս զոհվել է ու ման էին գալիս ինքը պապային ասել էր պապ նարեկի պապային ասա եթե կդնեն նարեկին, կդնեն իմ բրոնի ժիլետովս, հենց այդպես է կդան, երեխեն արդեն վնասված, ին ամիս հետո իր այդ Անտոնյան Կարապետ, այդ բրոնի ժիլետով կդան նարեկից, նարեկի արգավորության երկրորդ օրն է, նարեկին արդեն մամային հետ բերում են մեքենայի մեջն է, ուրեմն, ես, որ մոտ են քայլելով իրա պապային տեսանք, խոսեցինք, բան, իրա մաման, իրա իմ կարոյի ձայնով, ինձ մեկից գզգա որ իմ ցայնս է ինչի տես է ու մեկից մեքենայից վազեց ու ասեց վախ կարոյի մաման եմ ուրեմն ինքը ին ամիս է ցայնին է սպասե կարոյիս որ կարոս հետ խոսել է ու գսե այդ ցայնը ոնց որ կարո նորից իմ հետս խոսար այդքան նման ենք մենք ես ու կարոս էլի գսե այդ ցանային նրանը տղա մարդ իմ ելևիջներով ես հասկացա որ դու կարոյի մաման ես Անտատ իմ հետ էսք խոսար ինձի ոնց պահեց, այդ կան որ իրա այդ ուժով ինձ են ձևի վստահելի է հետը խոսաց է, որ մարնեն չի հասկաց որ իրա տղեն ու վստահելով կարոյիս ինքը ամեն որ սպասել է, իրանք աղջիկ ունեցա, նարեի նարե, պիջուրիկը, իրանք է ծնվեց, վերածնուն տեղավ իրանց ընտանիքում, պատերազմից հետո, արդեն իրան կորցնելուց հետո սկսեցինք ամեն ինչ անել իրա համար, որ ամեն պահս գան կարոյի ներկայությունը, առաջինը ցայտաղբյուր բացեցինք, որ իրա մեջ կյանքը կար, ու ինքը կյանքով լի էր, ու ես է ջրի մեջ գտա այդ կյանքը, որ յուրականչուր ծարավ մարդ խմելով կարոյիս մի բաժին կզգա, կհովանա կզգա, հետո անգյունները բացվեց, հիմա թանգարանում, դպրոցում անգյուն բացվեց, ամեն տեղ, հետո արժանացավ պոլիտեխնիկում ոսկե մեդալին, ու պոլիտեխնիկում իրա համար ճամբար են, ամեն տարի ուսանողական հավերժության իրանք ճամբար ունեն, ու այդ տարին 22 թվին Կարմիր ջոկատը եղավ կարոյի սանունով. Այդ նկարը ոնց որ զարթնի գիշերը նկարիչ տղա կլինի, ցույց տալով հեռախոսի մեջ կսեի կնկարես եղբորս հետ այս նկարը ու ինձ ուղարկեց, այդ նկարն որ ինձ ուղարկեց, ես բացեցի նայեցի, ասեցի Կորչյան դու երկու տարի ծառայության ժամանակ մի հատ նկար ինձ չես ուղարկել, սա ինչ բան է ինձ ուղարկել ես, ասեց մամ հիշողություն է բայի ծառայությունից, ու որ եղավ արդեն կարոյիս դեպքը եղել է, ահա որ մի հատ վիճակ, ես չեն ասում ինչ կերպեզով է, ամբողջությամբ է մարմինը, որ կողմից է վնասվել, ես չգիտեմ հուղարկավորությունից եկել են, ընկերները բոլորը ոնց որ խուսափ են իմ հետ խոսելուց, բայց ես տանջվում եմ, որպես մայր ուզում ես իմանաս մարմինը ամբողջությամբ է թե ինչ, ու անմիջապես բացեցի ես նկարը, ես տեսա որ հենց այս կողմը չկա նկարված, ինքը հենց այդ կողմից վնասվել է, համ ոտքը, համ ձեռքը, տեսեք այդ նկարը ու նստած, ասի ես գիտեմ, որ մի ասեք, ես գիտեմ, որ իմ կարոյս այդ ոտքն է վնասված ու բոլորը վստահ են որ այդ կողմին, բայց ինձ չեն ասի ու մի հատ թիթեր այդ ժամանակ եկավ նստավ ձեռքիս, այստեղ նստած եմ, նոր եկել ենք հուղարկավորությունից, եկավ այստեղ ոտքը իր թողեց, թիթերը իր ոտքը թողեց ու թռավ, այսինքն ինքը թիթերի, որ չտանջեմ ես ժողովրդին, ինքը միշտ ամեն ինչ ինձ ասում էր, ամեն ինչ խոսում էր, ու ինքը նույնիսկ այդ ժամանակ ես մեկից ասեցի, ինքը ինձ խորհրդանշանակը իր թիթերը, ուղարկես թիթերով ասեց, որ ես ոտքից եմ վնասված, էլ ոչ մեկին հարց չտաս, ինքը թիթերով ինձ տեղյակ պահեց էլ իր վնասված կողմը։ Ժողովուրդը պարտավոր են հարգել, չգիտեմ ցավ եմ ապրում այն անհարգալից մարդկանցից, որ կարող է չգիտեմ չզգան այդ օրերը, դժվար չէ, մենք կյանքի գնով ենք պահել այս հողը, ես կյանք եմ տվել, իմ
հենց առաջ նեկին եմ տբե, ինչ կան դժվար է, դուք ապրում եք, վայելում եք, մենք ուղակե ապրում ենք, ես պարտավորված երկու զավակ ունենք, բայց ստեղծելով, մի բան ստեղծես, որ դու քեզ կարողանաս որպես ծնող ներես, շատ բան չենք ուզում այդ կյանքի դիմաց, մի թեթև հարգանք այդ այրան գնով պահած հողի համար, այդ կան մի բան։